Ամը սկենի լիպանանի շրջանային վարջության գազմագերբությամբ շապատ երեկ հոգդեմպերի երեկոյան ժամը ութին հագոբ տեր Մելքոնյան դրասրահին մեջ, ելույթունեցավ դաղանդավոր թերասանուհի հանրաձանոտ արվեստակի դույի խավորապար իր աշխատասիրություններու որբես արդյունք իր գադարած վերլուծումները։ Աննախ ողջունեց հանդիսադեսը և խոսեցավ դիկրան մեծի գերբարի իր ընդրության մասին, նշելով, որ կորձը ստեղծած է 4 տարի առաջ Հայաստանի վերանգախացման 20-ամյակի առիթով, միաժամանակ նկատի առնելով միջին արևելքի և մասնավորապար Սուրյո մեջ տեղ ունեցած դեպքերը։ Արվեստագետուհին նշեց, որ թշպախտապար դիկրան մեծի մասին քիչ տեղեկություններ կան, որոնք գլխավորապար օդարախ բյուրներու վկայություններ են, որովհետև քրիստոնեության ետք հեթանոսական քրագանությունը ոչնչացված է։ Աբուսեֆյանը ասավ, ապրելով Միացյալ Նահանգներու մեջ անգարելի է չմտածել քաղաքական հզորության մասին, հետևաբար դիկրան մեծ սադերկության մեջ հիմնված եմ առավելապար քաղաքական հզորության կաղապարին վրա, և շարունակեց, որ երբ մեր թվարգութենն առաջ ամբողջ միջին արևելքի շրջանը գտնվեր անել գացության մեջ, այդ օրերուն է, որ թիմված է դիկրան մեծի, որպեսի օգնության հասնի։ Դիկրան մեծ ոչ միայն շուտով հաջողած է ազդակրել տարածքները և իր քերիշխանությունը հաստատել անոնց վրա, ապա շնորհիվ իր դեսլագանին, գամքին, քաղաքակետի մտածելագերբին, ղեկավարի հատկություններուն, թարնալ այդ օրերու աշխարհյան դիրական ղեկավարը արքայից արքան։ Աբուսեֆյան քաղարվեստական այս կորձով ներգայացուց ամբողջական թատերախաղումը երկու արարով մարմնավորելով 14 տարբեր գերբարներ՝ դիկրան մեծ, բոնդոսի մի հերթատ թագավոր, անորթուստրը Քլեոպատրա, ձաղրաձու, քրմաբեդ, քրաքիր, հրոմի Լուկուլոս Կայսեր, Կլավդիոսը սպա, դիկրան մեծի որդիներ՝ Զարեհ, դիկրան և արդավաստ, ինչպես նաև Սիրուհին Սոսի, բոնդոսի բատվիրակ և բատմիջ։ Աբուսեֆյան իր փողանթագությամբ վիթխարի այս կորձով ուզեց ներգայացնել դիկրան մեծի մեծությունը, անոր հայրենասիրության դարողությունը և քաղաքական մտքի ունակությունը։ Թերասանուհին ինչպես միշտ հմայեց ներգաները իր թեմական վարպետությամբ, ցայնի, խոսքի, արդահայդության և դեսքի կրավչությամբ, որ այս անգամ ևս հաջողեցավ երկու կես ժամ դևողությամբ հանդիսադեսը մակնիսացած պահել բեմին։